Հայաստանի Հանրապետությունը ճանաչեց Պաղեստինի պետությունը։ Հավատարմություն միջազգային իրավունքին, ժողովուրդների հավասարություն, ինքնիշխանություն և խաղաղ համակեցություն այս սկզբունքներն են ընկած Երևանի որոշման հիմքում։ Հայաստանի արտգործնախարարությունը նշում է, որ Հայաստանը կտրականապես մերժում է զինված հակամարտության ընթացքում քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորումը, քաղաքացիական բնակչության դեմ բռնությունները և քաղաքացիական անձանց պատանդառումը։ Այսպիսով Երևանը միացավ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բանաձևերին, որոնք կոչ են անում անհապաղ հրադադար հաստատել Գազայում։ Հայաստանի Հանրապետությունն անկեղծորեն շահագրգռված է մերձավոր արևելքում խաղաղության և կայունության հաստատմամբ, հրեա և պաղեստինցի ժողովուրդների միջև տևական հաշտության կայացմամբ։ Միջազգային տարբեր հարթակներում մենք մշտապես հանդես ենք եկել պաղեստինյան հարցի խաղաղ և համապարփակ կարգավորման օգտին և պաշտպանում ենք իսրայելա-պաղեստինյան հակամարտության լուծման երկու պետություն սկզբունքը։ Համոզված ենք, որ դա միակ ճանապարհն է երաշխավորելու, որ պաղեստինցիներն ու իսրայելցիները կարող են իրականացնել իրենց օրինական ձգտումները։ Երևանի այս քայլի մասին ԱԳՆ-ից լրացուցիչ այլ մեկնաբանություն չեն տալիս, փոխարենը չուշացավ արաբական աշխարհի ու առհասարակ մահմեդական երկրների արձագանքը։ Երախտիքի առաջին խոսքը հենց Պաղեստինից է հնչել։ Ազգային վարչակազմի նախագահ Մահմուդ Աբասի գրասենյակից Երևանի քայլը խիզախ և կարևոր են համարել, որոշում, որն ամրապնդում է երկկողմ կապերը և նպաստում խաղաղությանն ու կայունությանը տարածաշրջանում։ Հայաստանի իմաստուն քայլը համահունչ է խաղաղություն նախատեսող ծրագրին, որը ենթադրում է երկու իսրայելական և պաղեստինյան պետությունների համակեցությունը։ Սա ռազմավարական ընտրություն է, որը պաշտպանում է միջազգային կամքը և լեգիտիմությունը։ Պաղեստինի արձագանքին հաջորդեց Թուրքիայի հայտարարությունը, որում բարձր էր գնահատվում Հայաստանի քայլը և կոչ էր արվում մյուս երկրներին հետևել պաշտոնական Երևանի օրինակին։ Եգիպտոսը ևս ողջունել է Պաղեստինի պետությունը ճանաչելու Հայաստանի որոշումը։ Ճանաչումը կարևոր քայլ է, որը աջակցում է Պաղեստինցի ժողովրդի իսրայելական օկուպացիային վերջ դնելու և անկախ պետության ստեղծման իրավունքի օրինականությանը։ Հորդանանի Հաշիմյան թագավորության փոխվարչապետ, արտաքին գործերի և սփյուռքի նախարար Այման Ալ-Սաֆադն է զանգահարել Արարատ Միրզոյանին, ողջունել Հայաստանի կողմից Պաղեստինի պետության ճանաչումը որպես միջազգային իրավունքի նորմերին և տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման ջանքերին համահունչ քայլ։ Միրզոյանն էլ ընդգծել է այս հարցում Հայաստանի Հանրապետության սկզբունքային մոտեցումը, որը մինչև այս էլ դրսևորվել էր միջազգային հարթակներում Հայաստանի քվեարկություններում՝ ի պաշտպանություն երկու պետություն սկզբունքի և երկու ժողովուրդների օրինական ձգտումների։ Հայաստանի որոշումը ողջունել են նաև Սաուդյան Արաբիան, Լիբանանը, Քուվեյթը, Օմանը, Եգիպտոսը, Կատարը և այլ երկրներ։ Երկրներն առանձին, իսկ նրանց համախմբող կառույցներն առանձին են ողջունում Հայաստանի դիրքորոշումը։ Արաբական պետությունների լիգան այս քայլն անվանել է Պաղեստինի ժողովրդի անկախ պետություն ստեղծելու իրավունքի նոր հաղթանակ։ Ծոցի արաբական պետությունների գործակցության խորհրդի գլխավոր քարտուղարությունն էլ բարձր է գնահատել Հայաստանի քայլը որպես նշանակալի ներդրում Պաղեստինցի ժողովրդի օրինական իրավունքների աջակցության և տարածաշրջանային կայունության, անվտանգության և խաղաղության պահպանման գործում։ Արաբական աշխարհի պետությունները շնորհակալություն են հայտնում Հայաստանին այս որոշման համար, իսկ Իսրայելը սպառնում է։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի գրասենյակի խորհրդական Դմիտրի Գենդելմանն է խստորեն դատապարտել Պաղեստինը ճանաչելու պաշտոնական Երևանի որոշումը, նույնիսկ սպառնալիք հնչեցրել։ Հայաստանի կողմից Պաղեստին պետության ճանաչումը մրցանակ է Համասի և Պաղեստինյան այլ խմբավորումների ահաբեկիչների և մարդասպանների համար։ Այդ քայլը երկարաժամկետ լուրջ հետևանքներ կունենա Իսրայելի և Հայաստանի հարաբերությունների համար։ Համաս խմբավորման անդամներին մարդասպաններ ու ահաբեկիչներ որակող Իսրայելը մոռանում է, որ իր մատակարարած զենքով Ադրբեջանը հարձակում է իրականացրել ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի դեմ։ Էթնիկ զտման ենթարկել Արցախահայությանը, սպանել հազարավոր հայերի։ Ըստ որոշ տեղեկությունների, մինչև 44-օրյա պատերազմը Իսրայելը Ադրբեջանին 5 միլիարդ դոլարի զենք է մատակարարել։ Այդ մատակարարումները չեն դադարեցվել նույնիսկ Արցախյան երկրորդ պատերազմից հետո։ 2020 թվականից մինչև օրս Ադրբեջանին վաճառվել է ևս 4 միլիարդ դոլարի զենք։ Իսրայելական սպառազինություն տեղափոխող հերթական ռազմական բեռնատար ինքնաթիռը Թել Ավիվից Բաքու է թռչել ընդամենը 2 օր առաջ, և սա այն դեպքում, երբ Իսրայելը պատերազմ է մղում Գազայի հատվածում։ Ի դեպ, Իսրայելից կարծես որևէ արձագանք չեղավ, երբ իրենց եղբայրը համարվող Ադրբեջանի բռնապետ Իլհամ Ալիևը օրերս Եգիպտոսի այցի ընթացքում այդ երկրի առաջնորդի հետ հանդիպմանը հայտարարել էր, որ պետք է լինի Պաղեստին պետություն, Արևելյան Երուսաղեմ մայրաքաղաքով։ Այդ է Կիրակոսյան, Free News, Ազատ Լուրեր։